վերաբերում եւ քանակ հրզայթուն վարչական շրջանները նոր վարչական շրջանում բացի Ներսուն Ստեփանյան փողոցից մնացած բոլոր փողոցների աշնանքները ավարտված են։ Կենտրոն վարչական շրջանում ներկա պահին կատարվում է Նարդոս փողոցում ֆրեզավորման եւ լուկերի նիշերի բարձրացման աշխատանքներ, Ավան վարչական շրջանում Բաբաջանյան փողոցն է ներկա պահին ասֆալտապատվում, Մալացա Սեբաստիա վարչական շրջանը Շերամի փողոցը այս պահին ասֆալտապատվում է մասնակի։ Այսքանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես խնդրում եմ եւս մեկ անգամ եւ հուսով եմ վերջին անգամ այս կոմունիկացիան, թե որ փողոցներում ինչ աշխատանքներ ենք մենք իրականացնելու, օր առաջ մեր գործընկերներին բոլոր ուղարկել։ Եվ ես չեմ ուզում եւս մեկ անգամ մենք արձանագրենք որևէ միտեղ աշխատանք, դրանից հետո շատ կարճ ժամանակ հետո քանդում, որովհետև տենց կարելի է, տենց լավ 1 2 3 4 5, բայց այս ամեն ինչը ունի սահման։ Հետևապես շատ եմ խնդրում միասին կոմունիկացվեք, որովհետև արդեն ենթադրում եմ ոչ մեկ չի հասկանում ինչա տեղի ունենում։ Զաքյան փողոցում աշխատանք արվում է, քանդվում է, կարող ասենք վթար չի եւ այլ եւ այլ, տենց անընդհատ տենց այդ կարելի է բացատրություններ փնտրել, բայց կարելի է, չէ՞, մի օր չէ, մի 6 ամիս շուտ հասկանալ պոտենցիալ վտանգները այդտեղ կան, չկա, իրար հետ համաձայնեցնել այդ փողոցների ցանկը ու չքանդել հաջորդ օրը սարքելու։